Գիտեմ ինչ է գրված այդ հոդվածի մեջ, խայտառակություն է գրված, չի համապատասխանում իրականությանը։ Ես ինքս լսել եմ, որ դերասանը մոտեցավ դահլիճի մուտքից, կանգնեց, ասեց, ովքեր են այս ոչխարները, որ բերել եք, հսկիչին էր ասում, թե ինչ էր ասում հսկիչին, ես չեմ հասկանում, և հայհոյեց, մայր հայհոյեց ամբողջ դահլիճի հանդիսատեսին, ես մոտեցա ու ինքը գնաց, ես մոտեցա հսկիչին, հարցրեցի, ասեցի, ով էր այս երիտասարդը, ասաց, դերասանն է, վրթոված եկել է, բայց ինչպիսի ռեակցիա եք դուք սպասում հանդիսատեսից, եթե այդ տաքարյուն տղաներին այնտեղ նստած 14 տարեկան պետք է հանգիստ լսեին, թե ինչպես էին իրենց մայր հայհոյում գնում, հա, բայց երբեք չի եղել, ես չեմ տեսել նման իրավիճակ, որ դերասան ծեծեն, որ ինչ որ խոսակցություն եղել է, բա ներկայացում խանգարվի, ոչ, այդպիսի բան չի եղել, ներկայացումը շարունակվել է, այդ իր հայհոյանքից հետո ներկայացումը ավարտվել է ծափահարություններով, ավարտվել է եւ չի ընդհատվել երբեք ներկայացումը, եւ ուսուցիչներն էլ այդ վարքագիծը չեն, բոլոր ուսուցիչները ներքևում սպասում էին իրենց աշակերտներին, որպիսի հավաքեն իրենց դասարաններով եւ ճանապարհեն, մեկը ես մինչեւ դպրոց ճանապարհել եմ դեպի տուն երեխաներին եւ խոսել եմ նույնիսկ դերասանների հետ, իրենք ներեգություն են խնդրել այդ դերասանի անունից, որ ինքը սխալ է վարվել, չէր կարող այսքան տաքարյուն երեխաների մոտ դերասանը նման ձևով արտահայտել, մենք այդպես ենք բաժանվել, ես ինքս խոսել եմ դերասանների հետ եւ բաժանվել եմ եւ եկել եմ տնորենին տեղյակ եմ պահել, որ այդ հայհոյել է դերասանը, եւ ես եւ ընկեր Կոստանյանը միասին գնացել ենք Պատանի հանդիսատես թատրոն, դռները փակ էր, ոչ մեկ չկար, ոչ դերասան, ոչ հսկիչ, ոչ տնորեն, բայց տնորենի հետ խոսել եք, հեռախոսով ընկեր Կոստանյանը հետ 10 րոպե հետո զրույց ունեցավ, կասեք ինչ է, նա ինչ է, ինչպես է դե ասացի, որ շատ տգեղ բան է եղել, որ բեմից դերասանը իջել է եւ ասել այս ոչխարներն ովքեր են, որ բերել եք, լցրել եք այստեղ ու մայր է այուր, բա ոնց Ռուզաննա ջան, ոնց թե էդ ինչ ես ասում, բան ասում ոնց Հայկ ջան, բա ինձ այդպիսի բան չեն ասել, ասեցի, բա պիտի գային քեզ ասեն այդպիսի բան, պիտի գային ասեն իջել ենք, ասել ենք ոչխարներ, ասեցի, ցեսես բան ա եղել, բա ես կպարզեմ, պարզելուց հետո Ռուզաննա ջան, պարզեցինք, ներողամիտ գտնվեք, վաղը մենք կհանդիպենք, այդպես ենք բաժանվել, որ մենք այսօր պիտի հանդիպենք, եւ ես էլ մտածում եմ, որ այդ դերասանների խմբի հետ հանդիպում ունենանք, մի դաստիարակչական այսպես աշխատանք երեխաների եւ դերասանների, որ եւ մեծը պիտի հանդուրժող լինի, փոքրը պիտի լսող լինի, այսպիսի բան, բայց նման ռեակցիա, ես ինչ բան ասա, ինչ հայտարարություն է, եւ գիտեք ինչ, թող գրեին, բայց սուտ չգրեին, միթե մարդ իրեն պաշտպանելու համար պետք է այդքան ստի։